Կլուխս բարձին դնելուց առաջ հայրենիքիս մասին մտածում, թե ինչ արեցին հայերի գլխին, իրեք լրտեսը ծախված օտարին, մեկը մասոն հերյա կնոջ հետ, մյուսը մարդասպան բռնապետ տգետ, մարդի մեկ սարքես մարդկան սպանեց, ո դնի գային ես նարկամանին, ընդհատակյաց ձայներով եկակ, օպերայի բակում կանգնեցիք, պայքար պայքար մինչև վերջասիք, ովքեր հասկացան ձեր լրտես խաղը, մեղրի պահը, հոկտեմբեր 27-99-ին ձեր իսկ պատվերով ապուշի ձերքով, հայրենասերի գլուխը կերակ, ես իմ անուշ Հայաստանի, արևահամբարն եմ սիրում, մեր հիսազի ողբանը վակ, լացակումած լարն եմ սիրում, աննման ծաղիկների ու վարդերի բույրը վարման, ու Նաիրյան աղջիկների, հեզաճկունը պարն եմ սիրում, սիրում է մեր երկինքը մուգ, ջրերը ջինչ լիճը լուսե, արևն ամռան ու ձմեռվա, վիշապաձայնը բուքը վսեմ, մութ ու կորած խրճիթների, անյուր ընկալք պատերը սև, ու հնամյա քաղաքների, հազարամյա քարն եմ սիրում, հերիքա խմեք արյունը հայի, ու մեր հողերը ծախեք թուրքերի, ես մեր հողերն են արյուն ենք թափել ու ազատագրել, մոլ մին ու ճարը ցրտին բորանին, կյանք թե տալիս հայրենի հողին, իս վիժված կտակ երկներում, լրտեսո թալանած փողերն է մսխում, աստվածները հայոց լեզվով են խոսել աշխարը գիտի, ընդամենը մի բուր հող ունենք, ես վիճվասկները ծախում են թուրքի, վերջ դավաճանի դավադիր խաղին, մասոն լևոնի ռովին սերժիկին, չեմ բացում բերանս կպուլ կավարով, երկս մեր ու կուրա լսելուտ, սրիկաներ, ճանջեր մոծակներ, թրթուրներ ցեցեն մողես բոբոշներ, տզեն լվեր անից ոչիններ, հերիքի ապրեք դուք Հայաստանում, երկա տարիներ արուն եք խմել, հազար մի տեսակ ժանդախ տարածել, թալանել եք սով տարիներին, բոլաթորը տակ գալիք շներին, երկիշ թե կարաս ես երկս երկի, իմ երկը նման չի ուրիշի երկի, հայրենիքդ մեջ դե քաոսի, արա վերջ տուրել ես քո տնգլատաշին, ծերություն ու մանուա, խևանդամի կուն ու կաղը, ես էլ լրտես թալանը թողեք, հելեք Հայաստանից ռատներդ քաշեք, իմը կարոտած սրտի համար, ուրիշ ոչ մի հեքիաթ չկա, նարեկացու քուչակի պես լուսապսակ ճակատ չկա, աշխարհն անցի Արարատիս նման ճերմակ գագաթ չկա, ինչպես անհաս փառքի ճամփա, ես իմ մասի սարն եմ սիրում, իմ Հայաստանը յարն եմ սիրում,